Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները հարկային իրավախախտումների եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացրել կրիպտոակտիվների առուվաճառքով զբաղվող, ինչպես նաեւ կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց նկատմամբ։ Իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումները նպատակ են ունեցել բացահայտելու լիցենզավորման ենթակա գործունեությունն առանց համապատասխան լիցենզիայի իրականացնելու, ինչպես նաև ֆիզիկական անձանց կողմից առանց պետական գրանցման ապօրինի ձեռնարկատիրության գործունեություն ծավալելու դեպքերը։ Նշենք, որ միջոցառումները տվել են շոշափելի արդյունքներ։ Միջոցառումների արդյունքում մասնավորապես արձանագրվել է, որ երկու տնտեսվարող սուբյեկտ առանց համապատասխան լիցենզիայի զբաղվել են կրիպտոակտիվների առուվաճառքի գործունեությամբ։ Նշված դեպքերի վերաբերյալ կազմված արձանագրություններն ուղարկվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, վարչական պատասխանատվության հարցը քննարկելու նպատակով։ Մյուս բացահայտման ժամանակ պարզվել է, որ 14 ֆիզիկական անձ առանց պետական գրանցման զբաղվել են կրիպտոակտիվների առուվաճառքով, իսկ մի մասն իրականացրել են նաև կրիպտոակտիվներով ծառայությունների մատուցում։ Ձեռք բերված փաստական տվյալների հիմքով կազմվել են արձանագրություններ և ուղարկվել են կոմիտեի իրավաբանական վարչություն ապօրինի գործունեության մասով անձանց վարչական պատասխանատվության հարցը քննարկելու համար։ Ընդ որում, այս ոլորտում արձանագրվել է նաև առերևույթ տնտեսական հանցագործության մեկ դեպք։ Այս առնչությամբ քրեական վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով հանցագործության մասին հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ 7 հարկ վճարողի նկատմամբ էլ իրականացված միջոցառումների արդյունքում բացահայտվել են իրացման շրջանառության թերհայտարարագրման դեպքեր։ Վերջիններս պարտավորվել են ներկայացնել ճշգրտված հաշվարկներ, հայտարարագրելով նախկինում թերհայտարարագրված շրջանառությունները։ Հարկ է նշել, որ բոլոր բացահայտումների առնչությամբ կրիպտոակտիվների առք ու վաճառքով զբաղվող, ինչպես նաև կրիպտոակտիվներով ծառայություններ մատուցող անձանց վերաբերյալ տեղեկատվությունները փոխանցվել են Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկ հետագա ընթացքը լուծելու նպատակով։ Ոլորտում օրինականության ապահովման նպատակով Պետական եկամուտների կոմիտեն ուժեղացված վերահսկողություն է իրականացնում կրիպտոակտիվների շուկայում գործունեություն ծավալող անձանց նկատմամբ։ Եվ ըստ այդմ կոմիտեն հորդորում է կրիպտոակտիվի առուվաճառքով զբաղվող կամ այս ոլորտում ծառայություններ մատուցող անձանց կրիպտոակտիվների մասին, լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքների և ոլորտը կարգավորող այլ իրավական ակտերի պահանջները խստագույնս պահպանել։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։